Դուք էլ խոսեք մեզ հետ։ Կասեք ձեր կարծիքը, ակնկալիքները, թե այսօրվա երթից դեպի Սարդարապատ եւ թե շարժումից առասարակ։ Դա շատ լավ բան է այսօր, այսօրվա երթը, որովհետեւ անցյալ տարի ես ինչքան հիշում եմ, այդ քնքին փակել էր Սարդարապատը, մենակ իր համար էր բաց։ Հիմա որ մենք այնտեղ լինենք, այս անգամ ինքը արդեն շատ զգուշ կլինի։ Ինչ է կարծում այնտեղ ինչ որ սադրանքի կգնա իշխանությունը կամ բախումների կգնա կամ օրինակ արքելի ձեզ թեկուս չմտնել Սարդարապատի ուշամալի։ Դե գիտեք ինչ, Նիկոլի հետ ամեն ինչ կախ, ինք անկանխատեսելի մարդ է, իրանից ամեն ինչ հնարավոր է սպասում։ Ես գիտեմ, որ անպայման ինչ որ մի հատ կոնֆլիկտի նման բան կլինի, ինքը սիրում է մարտի 1 անել, ոնց որ այն ժամանակ եղավ, այդ իրա ինքը արյան ծառավ ունի։ Դուք այսօր մասնակցում եք ակցիաներին, ընդհանրապես այսօր շատ բուրներն են, ոստիկաններն են շատ իրենց վայրագություններ թույլ տալիս քաղաքացիների նկատմամբ։ Դուք ընկել եք այդ դրբիտակ, այսպես ասած։ Ես եղել եմ, ընկել եմ, ինձ տարել էին, ես Չարենցի փողոցն էի փակել, ինձ տարան, ասենք մեզ բոլորիս տարան այդ Էրեբունի քաղմաս։ Ավերման են ենթարկել։ Այո, այո։ Պատանասխան պատիվ է, պետք է բոլորը վերման ենթարկվեն անպայման։ Բնական է, հիմա կառավարության որ մի անդամ այսօր բան չի, անգամ վարչապետն էլ նստած եղել։ Ինձ որ այս մի քանի ժամով նստել է, դա ամեն մեկի նստելը հնստել չի։ Նստածել կա նստածել։ Հա, դե իրանման աստված չանի մարդ նստի, որտեղ էտի շատ վատ է, էլի։